այսպես հասկանում ենք։ Պարոն Խաչատրյան, ի՞նչ անակնկալներ կան այսօր հանրահավաքին, ի՞նչ անակնկալներ եք խոստանում։ Որևէ անակնկալ չենք խոստանում, այսինքն անակնկալ հյուրեր չեն լինելու, ոչ առաջին նախագահին են հրավերել, ոչ երկրորդ, ոչ երրորդ, ոչ չորրորդ, չկա անակնկալ, կլինի մեր խոսքը, կներկայացնենք մեր մտահոգությունը երկրում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Պարոն Խաչատրյան, շրջանառվում էր, որ երկրորդ նախագահն է գալու կամ աջակցում է ինչ-որ կերպ, կա այդպիսի բան, ինչու են անընդհատ կապում ձեզ և երկրորդ նախագահին։ Գիտեմ, ովադա շրջանառել նման բան չկա, հեքիաթներն են։ Մենք որևէ մեկին հրավերք չենք ուղարկել, որ գա և ելույթ ունենա։ Պարոն Խաչատրյան, հիշում ենք, որոշ ժամանակ առաջ վարչապետի հետ էր հանդիպել դաշնակցությունը և որքան հիշում եմ ձեր կամ ձեր մյուս կուսակիցների ելույթներից, դուք սպասում եք կառավարությունից հանդիպման միգուցե հրավերի, որպեսզի շփումները շարունակվեն, ինչ որ հարցերի շուրջ քննարկումներ լինեն։ Ունեցել հանդիպում Աստանի Հանրապետության վարչապետի և իր բյուրոյի հետ։ Դրանից հետո չի եղել հանդիպում, այսինքն տեղի ունեցել հանդիպում վարչապետի և բյուրոյի ներկայացիչ միջև, և բյուրոյի ներկայացիչների միջև։ Պարոն Խաչատրյան, այս հանրահավաքի վերաբերյալ մեկնաբանություններից մեկն այն էր, որ դաշնակցությունը պատրաստվում է ընտրարշավի, արդեն հաջորդ ընտրությունների համար, այսպես փորձում է առաջին որպես ընդդիմադիր ուժ դիրքավորվել, ինչ կասեք։ Դաշնակցությունը հայտարարել է, որ ինքը ստանձնում է ընդդիմադիր առանց ձևավորելու նախաձեռնություն, և սա դրա դրսևորումներից մեկն է։ Կարծում եմ ընտրություններին դեռ մի քիչ շուտ է պատրաստվել, բայց ցանկացած քաղաքական ուժ միշտ էլ պետք է պատրաստվի դրան, այսինքն մենք հավատում ենք մասնակցային ժողովրդավարությանը ընտրությունների միջոցով ժողովրդավարական իշխանությունների ձևավորման։ Դաշնակցությանը մի օր փողոցային պայքարում կտեսնեք, բացի սա ռադիկալ այն մեր իմացած ընդդիմությունների նման, հա՞։ Ոչ փակելը։ Այո, օրինակ։ Ես չեմ ուզում այս պահին որևէ բան բացառենք, բայց մեր օրակարգում նման բան չկա։ Ոչ էլ դատարանները կպակենք, որ դատավորներին չթողեն 4 ժամ գնան աշխատեն։ Այս պահի դրությամբ, լավ, հիմա չգիտեմ վաղը ինչ կլինի։ Այդ ակցիայի վերաբերյալ դաշնակցության վերաբերմունքը, տեսակետը որն է։ Մենք բազմաթիվ անգամ դա մասին հայտարարել ենք, այո, մենք ընդունում ենք, որ դատաիրավական համակարգում խորև անպարփակ բարեփոխումների կարիք կա, թե դատարաններում, թե դատախազությունում, թե քնչական մարմիններում, թե ոստիկանությունում, բայց գտնենք, որ դա պետք է արի օրենքի շրջանակներում։ Այսօրվա քաղաքական ուժը թե ազգային ժողովում, թե կառավարությունում, բնականաբար նաև կառավարությունը մեծամասնություն ունի, և իմ համար իրոք անհասկանալի է, թե ինչու այդ մեծամասնությունը համարժեք օրենսդրական փոփոխություններ չի առաջարկում կամ կառավարության որոշումներ չի առաջարկում, այսինքն ինչ լծակ այսօր քաղաք պայմանագիրը կամ իմ քայլը դաշինքը չունի, որ փորձես նաև հողոցային ճնշման գործիքը կիրառեն։ Այնուամենայնիվ տեսանք, որ միջազգային Եվրոպական միությունը և միջազգային մի քանի այլ կառույց ողջունեցին Փաշինյանի հանձնառությունը բարեփոխումներ իրականացնելու, և մենք հանձնառությունը ողջունում, բայց այդ միջազգային կազմակերպությունները նշեցին, որ դա պետք է լինի համանդրության շրջանակներում, այսինքն սելեկտիվ պեչի մեկնաբանում։ Խնդիր կա համանդրության հետ, ի՞նչ եք կարծում այդ ակցիան։ Ես կարծում եմ, որ այսօր եթե կա օրենք, որը խոչընդոտում է այդ դատարանների աշխատանքների բայլավմանը, պետք է փոխել, բայց համար պետք է նստել եւ ասել, հա, այս օրենքի այս կետը խոչընդոտում է եւ փոխել։ Պարոն Խաչատրյան, դուք իսկապես կարծում եք, որ հնարավոր է օրենք փոխելով, ասենք, կաշառակեր դատավորների վարկը փոխել։ Դատավորներին չէ, տեսեք, կաշառակեր դատավորներին կարելի է բռնել, դատել նաեւ այսօրվա օրենքով։ Այսինքն որ դատավորի ձեռքն են կաշառք բռնել, ոչ դատավորի ձեռքին են դարքն են բռնել կաշառք վերցնելիս, որ չեն դատել։ Մենք ինքներս ենք պարտադրում, եթե կան կաշառակի դատավորները, պետք է բռնել եւ դատել։ Հիմա ասում են, եկեք ազատվենք այդ կաշառակերներից, քաղաքական ազդեցության տակ մնացածներից, սա այդ դաշնակցությունը խնդիր ունի։ Քաղաքական ազդեցությունը ո՞ն է քաղաքական ազդեցությունը։ Դատարանները պետք է ելնեն քաղաքական ազդեցությունից անկախ, թե նախկին իշխանությունների քաղաքական ազդեցությունից, թե ներկայ իշխանության։ Օրինակ, եթե Արմեն Բեկթաշյանին հերացնեն, ասում են, որ Սերժ Սարգսյանին, օրինակ, դատական համակարգից ԲԴԽ-ի անդամը, Սերժ Սարգսյանին դաշնակցություն է առաջարկել, որ Արմեն Բեկթաշյանը դատավոր դառնա, ԲԴԽ-ի անդամ դառնա դերեղություն, դուք դրա այդ խնդիր կունենա՞ք։ ԲԴԽ-ի անդամ դառնալու հետ կապված այլ ընթացակարգեր կան, այդ վեթինգ ասածը լրիվ ուրիշ ասում։ Չեք աջակցել Արմեն Բեկթաշյանին։ Արմեն Բեկթաշյանը եղել է Շուշի ազատագրման մասնակից, վիրավորվել է, եղել է դաշնակցության անդամ, ոչ միայն այն պահը, երբ իր կուսակցական պատկանելությունը չի խոչընդոտել դատարանի դատ